Բարի երեկո, այսօրերին ամենատակ, ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը դարձյալ Ղարաբաղյան հակամարտությունն է, հատկապես հայ-ադրբեջանական սահմանին ադրբեջանական դիվերսիոն փորձերի համատեքստում։ Հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծում չունի։ Այս հայտարարությունը վերջնշրջանում կարծես թե փոխանինվում է ռազմական գործողությունների հավանականությունը չբացառող հայտարարություններով, իսկ Հայաստանի Հանրապետության նախագահը Արգենտինայում ցավի սիրտ հայտարարեց, որ մեր ժողովուրդը շատ է մտահոգված այն փաստով, որ մեր ռազմավարական գործընկերը զենք է վաճառում Ադրբեջանին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ լրագրող Սիվիլիտաս Հիբրադրամի փորձագետ Թաթուլ Հակոբյանի և Պահեստազորի սպա Արթուր Եղիազարյանի հետ։ Բարի երեկո։ Կոնկրետ փաստից սկսենք, դիվերսիոն գործողություններ ադրբեջանական կողմից, այսօր արդեն պաշտոնապես հայտարարվեց, հաստատվեց այն, որ ադրբեջանական դիվերսիոն խմբի երրորդ անդամը ձերբակալվել է, բայց մինչ պաշտպանության նախարարությունը մեր ուժային կառույցները զբաղվում էին այդ հարցով, մամուլում, սոցցանցերում տարբեր մեկնաբանություններ ի հայտ եկան, կապված այն բանի հետ, թե սա դիվերսիոն գործողություններ, թե ոչ, շատերը գրում էին, չգիտեմ շատերը, ամենայն դեպս նման տեսակետները կային, որ սա դիվերսիոն գործողություն չէր, միգուցե այլ նպատակներով էին եւ այլն եւ այլն։ Ինչ էր սա ձեր կարծիքով եւ ինչպես վերաբերել նման մեկնաբանություններին։ Ուրեմն կարծում եմ հիմնականում խառնաշփոթը առաջանում է նրանից, որ շատերը չեն կարողանում տարբերել դիվերսանտին հատուկ նշանակության ջոկատայինից։ Այսինքն դիվերսիանելուց պարտադիր չի, դա այսպես հատուկ զինվորական էպիկիրովկով անձնավորություններ լինեն, հատուկ պատրաստվածությամբ դիվերսիա իրականացնում են։ Դա նույնիսկ կարող է տուրիստ լինել, որ ընդամենը մի հատ ծրվակով, ասենք ջրամբար է թունավորում կամ բան։ Իսկ այս առումով սա դիվերսիա է, որտեղ կոնկրետ հիմա փաստեր կա, մտել են, տարածքում են, սպանություններ կա, մոտները համապատասխան զինամիջոցներ կան։ Ուրիշ բան, թե ինչ նպատակով, ինչ խնդիր, դա միգուցե եւ պետք չի հիմա որ լուսաբանվի, դա հատուկ մարմինները կզբաղեն, բայց իր բնույթով սա դիվերսիա էր։ Ուղղակի տարակարծությունը հիմնական նրանց էր, որ արդեն տեսնում էին նրանց հակու կապը եւ դրանց ասում են նրանցից ինչ դիվերսան, բայց չէ որ դիվերսանտները գործել են Քելբաջարի քարվաճարի գերություն տարածքում։ Իսկ քարվաճար տարածքում ինչ արտաքինոպտի եւ այն, որ ասենք անցնող մարդու համար իրանք սովորական մարդու կերպարանք ունենային, ասենք եթե մեքենայով ճանապարհով անցնես, այդ մարդիկ երբեւս ասեն ոչ մեկից մտքով չի անցնի, որ կարող է դիվերսանտ լինեն։ Եվ իրենք թե ինչ խնդրի համար են եկել, սա արդեն հարցի մյուս կողմն է։ Լավ, Թաթուլ, ինչ եք ասում։ Ես հարցին ուրիշ տեսանկյունից եմ արդյոք ուզում մոտենալ։ Իհարկե, այն ինչ որ սոցցանցերում քննարկում էր, այն ծաղր ու ծանակը նաև որ ենթարկվում էր, որ բա ուրեմն մեր սահման պահպանողները եւ այլն եւ այլն։ Նու գիտեք, ես ընդունում եմ, որ իհարկե մենք պետք է մտահոգված լինենք, երբ որ ադրբեջանական կողմից Հայաստանի կամ Ղարաբաղի, Արցախի սահմանները խախտվում են եւ ոտնձգություն է կատարում, բայց ես ուզում եմ հետեւյալը ասել։ Պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո ես ինքս Տավուշի մարզի բնակիչ եմ, ես եւս հիշում եմ, որ նման դեպքեր, այդպես երբ որ անունը դնենք դիվերսիա, թե ինչ, ես հետեւյալն եմ ասում, երբ որ սահմանը ադրբեջանցին անցնում է, այդպիսի եղել են կոնկրետ մեր մարզում, կոնկրետ իմ շրջանում, Նոյեմբերյանի շրջանում եղել են տասնյակ անգամներ։ Ուղղակի այն ժամանակ դա շատ չէր լուսաբանվում, այսքան բան հասարակությունը այսքան, այսպես ասեմ, թվայնացված չէր, եթե այս բառը կարելի ասել, եւ շատերը չէին իմանում։ Կոնկրետ այդ ուղղությամբ ադրբեջանցիները տասնյակ անգամ մտել են Հայաստանի Հանրապետության տարած, խորացել են։ Իմ բարեկամներից մեկը դրա զոհն է դարձել, սպանվել է, երբ որ ադրբեջանցիները մտել Հայաստանի Հանրապետության տարածքում, սպանել են 94 թվականին հրադադարից հետո, զինադադարից հետո։ Մեկ այլ բարեկամներից մեկը սահմանից 10-15 կիլոմետր խորության վրա անասուն պահելու ժամանակ ադրբեջանցիները գերեցին եւ մենք մեծ գումար հավաքեցինք բարեկամներով, հարևաններով, ով որ կա, եւ նրան հետ բերեցինք։ Երեք այլ անասնագողեր, որոնք մտել էին Նոյեմբերյանի տարածք եւ մոլորվեցին տարածքում, եւ մերոնք երեքին էլ սպանեցին, այդ մասին էլ քիչ գրվեց։ Ուզում եմ ասեմ, շատ են դեպքերը, երբ որ ադրբեջանցիները մտել են։ Հիմա միանգամից հարց է ցակում, բա սահմանապահներ չունենք։ Իհարկե ունենք։ Ուղղակի եթե դու հասկանում ես տեղանքը, թե ինչ տարածքում ես ապրում, գրեթե բացառվում է այնպես հսկես, որ նման այսպես անցքեր չմնան։ Կոնկրետ Հայաստանից Ադրբեջան հոսում են գետեր, եւ այդ գետերի երկայնքով միչեւ հիմա էլ, եթե մարդ ունի սիրտ, չի վախենում, գետի երկայնքով փոքր գետակներ են, քայլելով գնաս, դու կարող ես գնաս Ադրբեջան հետ գալ եւ որևէ մեկը քեզ չտեսնի։ Այսինքն այնպես չի, որ սահմանը մեր կողմից ու նրանց կողմից, այսպես ասեմ, մանրադիտակով հսկում են։ Այո, մենք ունենք
poster, գետեր, ադրբեջանցիներն ունեն, բայց նաև տեղանքը այնպիսին է, որը միշտ էլ հնարավորություն է տալիս. Այսինքն, տեղի ունեցածը մի մեծ աննախադեպ բան չի և աղմուկն էլ բավական մեծ է համեմատած այն ամենի հետ, ինչ տեղի ունեցել, հա, այսպես մտածեմ։ Կարծում եմ, այո, ավելի շատ աղմուկն է, քան իրականությամբ, ճիշտ ասում Թաթուլը, որ նմանատիպ դեպքեր կարծում եմ բազմիցս եղել են աղմուկտեղ։ Ուղղակի այստեղ, նայեք, սա պատերազմի ամեն դեպքում մաս է, որտեղ պատերազմը միայն ռազմական ճանապարհով խնդիրներ ուժեն, նաև տեղեկատվական, հոգեբանական։ Հիմա տեսեք, նույնիսկ վերցնենք, որ սա ամենա այսպես անշար գործողություններից էր, որի խնդիրը շատ փոքր էր, տեսեք, շատերը ասում են, ինչու են հետները Ադրբեջանի դրոշ բերել։ Ես ուղղակի օրինակ եմ բերում, միգուցե դա իրականից այդ ոչ մի կապ չունի։ Ասենք իրանք հասնում են Քարվաճարի խորքերը 30-40 կիլոմետր խորության մեջ, մի բնակավայրում 3-4 ընտանիքով ապրող բնակամ, ինչ որ սպանություն են իրականում, դրոշը որպես նշան թողում են ու հեռանում են։ Սա ոգևորություն է առաջացնում, ասում մերոնք հասան, ստեղ էս արեցին, մենք ընկճվում ենք։ Տեսեք, հասարակ են Սաֆարովի դեպքը, որ նրան մի հատ Ադրբեջան իշխանությունները կարողացան բերել, մենք ընկճվեցինք, Ադրբեջան ոգևորություն, սա էլ նմատիվ, սրանք հոգեբանական պատերազմի տարեր են։ Եվ ստեղ շատ լավ է այսօրվա արդյունքը, թե կուզը, որ հրապարակվեց, որ ձախողվել է, ամբողջությամբ վնասազերծվել է, սա կարևոր հանգամանքն է, թե ինչ ճանապարհով ոնց են արել, սա արդեն երկրորդական, որը մասնագետները շատ կարճ մի բան ավելացնեմ, իհարկե մերոնք պետք է միշտ զգոն լինեն, բայց իրոք հոգեբանական իմաստով սա շատ ազդեցիկ է, օրինակ ես երբ որ նայում եմ երկիրներ այդ կադրերը դրել, չէ, երբ որ իրենք նկարել էին եւ նաեւ Քարվաճար գրված ու դրել են, ես այդ տարածքով 10 անգամ, 20 անգամ անցել եմ, հիմա որ անցնեմ մի քիչ զգուշ կլինեմ ու հասկանում եք, իրոք ինչ որ իմաստով նույնիսկ մեր նման մարդկանց համար, որոնք ասենք սովորական է, չէ, նա սահման, լուսաբաներ, բանան, ազդում է, դա ազդեցիկ եւ մյուս կողմի վրա բան է առաջացնում, ոգևորություն, եւ լավ է, որ մերոնք վնասազերծեցին։ Այնտեղ ոգևորություն, մյուս կողմում խուճապ։ Ահա, խուճ, բայց պետք չի ամեն դեպքում խուճապի մատնվել, լավ է, շատ լավ է, որ մերոնք կարողացան բռնել եւ շատ ցավալի է, որ մենք ունեցանք մեկ կորուստ, իհարկե։ Այդուամենայնիվ կարծում եք, թե սա հայտմես վաղուց հայտնի ադրբեջանական ձեռագրի շարունակությունն է, թե ինչ որ առաջնագծում ինչ որ մարտավարական փոփոխություններ են տեղի ունենում։ Նայք, ես սկսեմ ես հարցից, զուտ ես ունեմ վերադառնալ արդեն բանակցային գործընթացից, որովհետև այն ինչ որ կատարվում է իմ կարծիքով բանակցային գործընթացի կամ գործընթացի բացակայության շատ կարևոր ցուցիչ է։ Ես հաճախ եմ գործի լրագրող իմ մասնագիտության բերումով, ես հաճախ եմ շփվում Մինսկի խմբի համանախագահ երկրների դիվանագետների հետ եւ վերջերս այդպիսի շփումներից մեկի ժամանակ համանախագահ երկրներից դիվանագետը ուղղակի ասեց, որ Իլհամ Ալիևը բացահայտ մեզ ասում է հետևյալը. Քանի դեռ հայերը հողերը հետ չեն տալիս, մենք իրենց հանգիստ չենք տալու, մենք կրակելու ենք սահմանի ուղղությամբ, մենք կրակելու ենք խաղաղ բնակիչների ուղղությամբ, մենք զինվելու ենք եւ մենք իրենց հանգիստ չենք տալու, եւ իմ կարծիքով այս ամենը, որ կատարվում է հատկապես Բերդի տարածաշրջանում, Չինարի ներքին կարմիր աղբյուր, Այգեպար, Մովսես, Բարեկամավան, Նոյեմբերյանի շրջանի գյուղեր, այդ տարածքում սա դրա այդ մասն է։ Արտուր, հավատացնում եմ ձեզ, որպես այդ շրջանի բնակիչ, ես ձեզ ասում եմ, արդեն չափազանց դժվարացել է անգամ այն հողատարածների մշակումը, որոնք ժամանակին մենք չենք էլ մշակում, մտածում, որ վտանգ կա։ Ավելին ասեմ, երբեմն ադրբեջանական պոստերը, նոր պոստերը այնքան առաջ են եկել, որ նույնիսկ օրինակ մենք մտածում ենք մեր երեխաներին մի քիչ հեռու պահել, որովհետև սա նշանակում է, որ նրանք կարող են ուղակի դիպուկահարները կարող են կրակել, եւ ընդ որում արդեն օգտագործում են նոր զենքեր, նոր զենքեր, նոր ձայն։ Ես այս տարվա ընթացքում երևի մի 15-20 անգամ եղել եմ Նոյեմբերյանի եւ Բերդի տարածաշրջանի այդ 20-22 գյուղերում, որոնք ամեն օր կրակի տակ են, չէ՞, եւ բոլորը հետեւյալն են պատմում, որ այս անգամ կրակի ձենը ուրիշ էր, այսինքն սա սնայպերի ձեն չէր, այլ ուրիշ նոր զենքեր էր, եւ նաեւ որ շատ են լկտիացել այդ կրակահերթերը, կրակոցները, ադրբեջանցիները, ադրբեջանական զինվորականները իրենց շատ ավելի հանգիստ են զգում, սա այդ մասն է։ Ինչ խնդիր են լուծում ադրբեջանցիները սրանով, զիջումներ են պարտադրում բանակցային գործընթացում, վախեցնում են, վերաբնակեցմանն են խոչընդոտում, ի վերջո այդ ամեն ինչ
քիչ առաջ ասեցի, սա հոգեբանական պատերազմ է այս պահին։ Այսինքն մենք պիտի մի բան գիտակցենք, պատերազմը չի ավարտվել, այսքան որ ասում ենք, մենք հարաբերական անդորի մեջ ենք, եւ բոլորս պիտի սա գիտակցենք, այսինքն այսօր ինչ տեսնում ենք, ուրախ ժպեի դեմքերով շփվում ենք, սա դեռ չի նշանակում, որ մենք պատերազմից դուրս ենք եկել։ Սա եւ կաթիլ առ կաթիլ նման գործողություններով ուղղակի կամ նպաստում ենք, կամ այսպես պատերազմի հնարավոր հավանականությունը հետոս մենք կախված է հոգեպես մենք ինչպես ենք այս ամեն ինչին պատրաստ լինելու։ Տեսեք, նման խոսակցությունները հենց շատ սոցցանցերի միջոցով բավականին, եթե նայում եմ, պանիկա են տարածում, որովհետև արդեն անվստահություն, այո, շատ ճիշտ դիտարկում էր, որովհետև սա կարող է խոչընդոտել վերաբնակեցման, եթե մեկը ցանկանում էր հաստատվել, ապրելու, հիմա տածում, այ տարածքը վտանգավոր է, տես, այնտեղ մտնում են, դուրս են գալիս, միգուցե շատ ըստ Երևանում էլա վտանգավոր, մենք ինչ չգիտենք, ստեղով են գալիս գնում, բայց ամեն դեպքում սա արդեն այս տեղեկատվական ճանապարհով արդեն վտանգում է կոնկրետ այդ խնդիրը։ Միայն հոգեբանական խնդիրն է, թե մենք նաև այլ խնդիր ունենք, օրինակ ասում եք այդ պատերազմի հաղթանա, ով հոգեպես ավելի պատրաստ է, հոգեբանականը հասկացա, բայց այս պարագայում, երբ որ ասում եք այդ բնակավայրերը այսօր ավելի վտանգավոր են դարձել, միգուցե մենք այդ անվտանգության համակարգերը, մեխանիզմերը նորից նայելու, վերանայելու խնդիր ունենք։ Ճիշտ ասած, եթե ուսումնասիրենք այս պարագայում մեր անելիքների մասին է հարցը, մեր լեռնային, հենց մեր տեղանքը շատ լեռնային է, մեր ճիշտ ասում, որ շատ հնարավոր չի իդեալական վերահսկել, եւ միշտ էլ մեր կողմից կարող են ասել եւ այն կողմից գալ, տեղանքներ շատ կա նմանատիպ, որ բնակլիմայական պայմանները, մառախուղային եղանակներ եւ այլն, այստեղ ուղղակի պետք է օգտվել ժամանակակից գիտատեխնիկական նվաճումներից եւ փորձը միգուցե ավելի թանկ է, բայց չեմ կարծում, որ հայ մարդու, հայ զինվորի կյանքից ավելի թանկ է, եւ կամաց 20 տարի է վերջի վերջո զինադադարի մեջ ենք, այսինքն թե մենք ժամանակին սկսած լինենք այս քաղաքականությունը, միգուցե հիմա ամբողջ սահմանները շատ ավելի անվտանգ լինեն, սենսորային տարբերակով, չգիտեմ, ազդանշանային համակարգեր ամեն միասով, թող լավ մի անգամ վայրի խոզանցնելու սխալ ձայն հանի, բայց գոնե կբացառենք նմանատիպ դեպքերը, եւ եթե այդ ժամացիկներ բաներ չգիտեմ հնարավոր է, կարելի է միջև անգամ կարելի է հրազենային միջոցներ, որ ասենք սենսորների աշխատանքով նրան կոորդինատել, որոշել, օրինակի համար ուղղակի լուծման ճանապարհներ շատ կա, ուղղակի պիտի ավելի իմաստով նայենք եւ փորձեի պետական քաղաքականություն նաեւ ուղղվի այս խնդիրը նման ձևով լուծելու համար։ Արդյոք ես այս հարցին պատասխանելուց մասնավորից գամ ընդհանուրին, ուրեմն այգեպարում մի թաղամաս, այդ գյուղը ընդհանրապես ադրբեջանցիների ափի մեջ, այսինքն դու կարող ես տնից դուրս գալ, գնալ լվացվելու, ադրբեջանցին քեզ խփի, քեզ սպանի, հասկանում եք, ու այնտեղ օրինակ ես գնացի, ես վերջի անգամ մի 5-6 օր առաջ այնտեղ ես գնացի 3 ընտանիք, եւ այս 3 ընտանիքն էլ ինչով էին բոլորի իրար նման, այս 3 ընտանիքներն էլ 3 հետեւյալն էին արել նույնը, ուրեմն իրանք տուֆ էին գնել եւ տուֆով պատել էին, մեկը պատել էր իր պատուհանները, որոնք նայում են դեպի արև արևել եւ որոնք նայում են դեպի ադրբեջանի դիրքերը, փակել էին պատուհանը, հա, հակել էին պատուհանը, որտեվ կրակում են, մյուսը, որ նախորեին կրակել էին, մեքենան էին վնասել, մյուսը ավելի մեծ պատեր դրել, մոտավորապես ես իրեն հարցրեցի, այս ինչքան ես ծախսել, ասես գնացել եմ $1000 վարկ եմ վերցրել Բերթում մի հատ բանկից եւ բերել եմ պատ եմ կառուցել, իսկ մյուսը, երրորդ ընտանիքը, հենց իր տնից դուրս գալու ժամանակ հենց պատի կողքով պատեր դրել, բայց չէր կարողացել ցեմենտել գնի, ուղղակի տուֆերը իրար վրա էր դրել, հիմա ամեն մեկը իր անվտանգությունը ապահովել էր ինչ որ չափով, եւ ես դա համարում եմ, որ այո, այդպես կարելի է ապահովել, անգամ ծարտ ընկելով, նախորդ անգամ գնացել էի Չինարի, հավանաբար լսել եք, որ այնտեղ 300 հատ բարդի են տնկում կանադական շուտաճո մանկապարտեզի մոտ, որպիսի այ որպիսի փակի եւ դիպուկահարների առաջի փակի, սրանք միջոցներ են, օրինակ նույն այգեպարում ազատ տարածներ կա, որտեղ կարելի է ուղղակի դնել պատ շարեն, հիմա կարող եք ասել, լավ, ինչքան պատ շարենք, այո, պետք է շարենք հաշվի առնելով, որ այս հակամարտությունը այս ձևով դեռևս շարունակվելու է տարիներ եւ տասնամյակներ, աստված դա կհաստատվի խաղաղություն, մյուս սերունդը թող այդ պատը քանդի, բայց մեզ այսօր պետք է, որպիսի հայ գյուղացին, որը առանց այն էլ հազար ու մի ցավ ու դարդ ունի, չի կարողանում հող մշակել, չի կարողանում արժանապատիվ կյանքով ապրել, ինչ որտեղ սոված է մնում, զրկված է ամեն ինչից, մի հատ էլ ադրբեջանցիների կրակի տակը, ես կարծում եմ, որ սա լուծում է, օրինակ այգեպարի դպրոցի շուրջ պատ քաշել, նաև Մովսեսի իդեպ դպրոցի մոտ կարելի է պատ քաշելը, լուծում է, այո, 10 մետրոնց պատ ես քաշում, եւ երեխեքը հանգիստ
zbaghvum e futbol în khaghum, չգիտեմ ինչ են անում եւ չի բան է լինում։ Սա տարբերակ է։ Դատուլ խոսքի մեջ օգտագործեցիք բանակցությունների չգոյություն, հա? Բացակայություն։ Այսինքն մենք ԵԱԿ-ի Մինսկի խմբից որևէ ակնկալիքներ այլևս պիտի չունենանք։ Նայեք, ես միշտ ասել եմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խումբը բժիշկ չի, որ մեզ գա բուժի։ Խոսքը ոչ թե հակամարտության լուծման մասին է, այլ այն ածանցյալ խնդիրների, շատ կարևոր խնդիրների, դիպուկահարներին հեռացնելը, մահվան դեպքերը հետաքննելը, մեխանիզմը ստեղծելը եւ այլն։ Ադրբեջանը չի ուզում, Ադրբեջանը հիմա գիտեք, հիմա թող չէ որպես Ադրբեջանի քարոշչություն չընչի, բայց Ադրբեջանի տնտեսությունը շատ արագ զարգացել է եւ զարգանում է, նավթի շնորհիվ, հիմա նավթը կվերջանա, հիմա կսկսեն Շահդենիզ 2-ից գազը արտահանել, նայեք բյուջեների տարբերությունը, Ադրբեջանը զինվում է, Ադրբեջանը բաների խնդիր չունի, այսինքն բնակչության խնդիր չունի, այսինքն Ադրբեջանի համար 10 զինվոր ավել պակաս կորցնել այդքան էլ հարթ չի, Ադրբեջանը կարևոր երկիր է դառնում տարածաշրջանի կտրվածքով եւ նաեւ Եվրոպայի համար որպես էներգակիներ արտահանող երկիր։ Հիմա ինչու պիտի օրինակ Մեծ Բրիտանիան դատապարտի Իլհամ Ալիևի քաղաքականությունը, եւ որ BP-ն այնտեղ աշխատում է, կամ եվրոպական երկրները այնտեղ են, կամ ինչու պետք է Ռուսաստանը ստիպի ադրբեջանցիներին, որպիսի, ասենք, դիպուկահարներին առաջի գծից հետ տալի, հասկանում եք, Ադրբեջանը ունի դեռևս ռեսուրսներ, այսպես ասեմ, անտեսելու միջազգային համայնքի այդ բոլոր հորդորները։ Ես համատեքստում ինչպես գնահատել Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու փաստը։ Եվ նաև ուզում եմ հիշել Ֆրանսիայի տեսպանի հայտարարությունը տարին։ Եկեք բարդ խնդիր է։ Հիմա, տեսեք, ամեն պետությունն իր շահը։ Մենք ուղղակի այստեղ պետք է չնայենք, թե Ռուսաստանը ճիշտ է անում, թե սխալ։ Ինքը իր շահը ձեն։ Պետք է մենք նայենք մեր քաղաքականությունը, այսինքն ինչքանով են մեր հարաբերությունները անկեղծ որպես դաշնակից։ Ռուսաստանը բիզնես ծրագիր է իրականացնում եւ միգուցե նաեւ հերար հաշվարկային քաղաքական այլ նպատակներով է, որ հեսոր Ադրբեջանին, այսինքն միայն տնտեսական շահը չի, նաեւ միգուցե այլ շահեր կան, դրա համար է զինում։ Բայց այստեղ կարևորը արդեն մեր քաղաքականությունն է, որ մենք պետք է հստակություն մտցնենք։ Մենք իսկապես դաշնակիցներ ենք, թե որոշակի վասալային կախվածության տարածք ենք ռուսների համար, Ռուսաստանի համար։ Սա կարևորը, խնդիրը մեր մեջ է։ Եկեք անկեղծ լինենք, ոչ թե ռուսներն են, այլ խնդիրը մենք ենք։ Տարիներ առաջ այսպես չէր հարաբերությունները, հիմա մի քիչ այլ տեսակետով։ Ես ուզում եմ հիշել Հայաստանի նախագահի հայտարարությունները։ Մենք չենք բացառում ռազմական գործողությունների վեր սկսումը, սակայն ես կարծում եմ Ադրբեջանը նման գործողությունների հնարավորություն չունի։ Նրանք իսկապես մեծ գումարներ են ծախսում ռազմական տեխնիկա եւ սպառազինություններ գնելու վրա, սակայն դա հաղթանակ չի իր աշխարհին։ Այնուհետև պատասխանելով Ռուսաստանի կողմից Ադրբեջանին զինելու հարցին, նախագահն ասել է, մեզ համար դա ցավոտ թեմա է, իսկ ժողովուրդը շատ է մտահոգված այն փաստով, որ մեր ռազմավարական գործընկերը զենք է վաճառում Ադրբեջանին։ Սակայն ես վստահ եմ, որ Հայաստանը բավականաչափ խելք եւ ուժ ունի, որպեսզի պաշտպանի իր սահմանները, չնայած նրան, որ Ռուսաստանը Բաքվին զենք է վաճառում, նա հանձնարարի իր ստանդարտ պարտավորությունները։ Նախ ստանդարտ զենք վաճառելու մասին, ի՞նչ եք կարծում, ինչու հիմա Հայաստանի նախագահ խոսեց հայ ժողովրդի մտահոգության մասին։ Զենք վաճառելը արդեն բավական տևական ժամանակ է, ինչ է տեղի ունեցել, ինչով սա բացատրել։ Նախ զարմանալի է այս հայտարարությունն իմաստով, որ միջև այս հայտարարությունը Սերժ Սարգսյանի պաշտպանության նախարարը, նախկին վարչապետը էլ զինվորականներ ասում էին, դե պետք չի անհանգստանալ, բալանսը չի խախտվում եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ բալանսի խախտման հետ է կապված։ Չէ, ես կարծում եմ, որ այն ինչ միջև որ ասվում էր, դա բան էր, դա ազնիվ չէր։ Էս ավելի ազնիվ է այս հայտարարությունը, որ մենք պետք է մտահոգվենք։ Իրականում, այո, մենք պետք է մտահոգվենք, իրոք Ադրբեջանը զինվում է, Ադրբեջանը հիմա նոր տեխնիկա է ձեռք բերվում եւ մենք պետք է մեր հույսը չդնենք ռուսների վրա, որ Ռուսաստանը մեզ կօգնի եւ այլն եւ այլն։ Բայց իմ կարծիքով պատերազմի հավանականությունը այսօր քիչ է ամեն դեպքում։ Նու եթե 10 տարի առաջ էս հարցը տայի, կասեի 5%, հիմա եթե հարցնեք Արտուր Կազեմ 25%, բայց այնուամենայնիվ դեռևս ռազմական գործողություններ ակտիվ չեն սկսի։ Իրականում պատերազմը շարունակվում է լայն իմաստով, երբ որ եթե դիվերսանտներ են մտնում կամ ամեն օր մենք լուր ենք ստանում, որ սահմանում զինվոր դիպուկահարները կրակում են, պատերազմը ինչ որ իմաստով ուրիշ ձև պատերազմը շարունակվում է, բայց լայնածավալ գործողությունների դեպքում իմ կարծիքով մի զսպիչ գործոն կա կարևորագույն, որ Ադրբեջանը պատերազմ չի սկսում։ Դա Ռուսաստանի հնարավոր արձագանքն է։ Այն պահին, որ Ադրբեջանը
համոզված կլինի, որ Ռուսաստանի կեցվածքը կանխատեսելի է իր հարցակման դեպքում, հաջորդ օրը Ադրբեջանը իմ կարծիքով պատերազմ կսկսի։ Բայց քանի դեռ ինքը չգիտի, թե ինչպիսին է լինելու ռուսական արձագանքը, ես կարծում եմ ինքը պատերազմ չի սկսի։ Ինչ վերաբերում է ինչու այսօր արեց Սերժ Սարգսյանը այս հայտարարությունը, սա ես ավելի շատ դիտարկում եմ Հայաստան-Եվրամիություն, Հայաստան-Ռուսաստան այս եւ-եւի կամ-կամի այս հարաբերություններին որոշակի խնդիրներ են առաջացել։ Հա, որոշակի խնդիրներ։ Հիմնական երկու պատճառ ենք, հա, մենք այսպես ենթադրաբար ասում, մեկ որ հավասարակշռությունը խախտվում է եւ սա անհանգստացնող է, եւ մյուս որ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում կապված եվրասիական տնտեսական միությանն անդամակցել չանդամակցելու հետ խնդիրներ են առաջացել Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, այսպես։ Դե գիտեք ինչ կա, հիմա ազնիվ նայենք, էլի տեսեք, Ռուսաստանը իհարկե իրավունք ունի զինելու Ադրբեջանին, եւ ի վերջո Ռուսաստանը մեր եղբայրը չի, էլի, որ չզինի։ Մենք էլ ենք անկախ պետություն, իրանք էլ են անկախ, հա, հասկացանք, բայց ամեն դեպքում ինքը աշխարհի խոշորագույն երկիրն է եւ զենք է վաճառում, լավ է անում, հիմա Ադրբեջանը ուրիշից կարա զենք գնի իհարկե։ Իհարկե վատ է, որ Ռուսաստանն է վաճառում, որտեւ ինքը միջնորդ երկիր է, ինքը Հայաստանի դաշնակիցն է, բայց որ վաճառումը ինչ անենք, մենք որևէ ձևով չենք կարող դրա վրա ազդել։ Բայց մյուս կողմից հետեւյալ բերեք նայենք, հա, Հայաստանի իշխանությունը տեսնում է հետեւյալ պատկերը, եւ իր առաջ այդ պատկերը շատ պարզ է, պետք չի շատ խելք ունենալ հասկանալու համար։ Հայաստանը անդամակցում է կամ պատրաստում է անդամակցել մի միության, որի ողնաշար հանդիսացող Ռուսաստանը Ադրբեջանի զինում է։ Մյուս երկիրը, Բելարուսը, նույնպես զինում է, մենք ունենք, ճիշտ է, քանի օր հրապարակվեց, բայց միջև դա էլ էր, դուք նայեք ամեն տարի հրապարակվող տվյալները, դուք կտեսնեք, որ Բելարուսը միշտ է զինում է։ Երրորդ երկիրն էլ Ղազախստանն էլ Ալիևի նամակն է կարդում, եւ այդ իմաստով դու ունես արժանապատվություն, եթե մի քիչ, այդ դու պիտի ասես, չէ՞, որ էսի չէ կարում, եղբայր, մենք ուզում ենք անդամակցել մի միության, եւ դուք երեքտել մի պետության եք զինում, որը ամեն օր ասում է, ես ձեզ դեմ պատերազմ պիտի սկսեմ։ Սա էլ կարևոր հանգամանք է իմ կարծիքով։ Հավանականությունը պատերազմը։ Հավանականությունը 50-50։ 50-50։ Այո։ Նայեք, աշխարհը այնքան արագ է փոխում, այնքան նոր խնդիրներ են առաջանում, ոչ մեկը չեն կարող ասել, որ պայթունա վտանգ է։ Ես չեմ սա ասում նրա համար, որ պանկա, բայց մենք պիտի հասկանանք, մենք պատերազմից դուրս չենք եկել։ Այսինքն հենց մենք սա կամ կլինի, կամ չլինի, 50% կա այդ ամենում։ Ուղղակի մենք այսպես ուժեղ հենվենք այն 50-ի, որ պիտի չլինի, եւ դրան նպաստենք մեր մոտեցումներով, եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք, եւ որպես հասարակություն, եւ որպես պետություն, այսինքն այդ հավանականությունը ավելի քչեզոքացնենք։ Սա է։ Պատրանք չի մեր համոզվածությունը կամ ենթադրությունը այն մասին, որ եթե Հայաստանը անդամակցի Եվրասիական տնտեսական միությանը, ապա Ռուսաստանը կպաշտպանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ստատուս-կվոն կամ անվտանգությունը։ Արթուր, ես կարծում եմ, դա ոչ միայն պատրանք չի, իմ համար դա առաջին օրվանից եմ ասել, իմ համար դա ամենավտանգավոր սցենարը կարող է լինել։ Ասեմ ինչու։ Այն սցենարը, երբ որ Հայաստանը պատրաստում է անդամակցել Եվրասիական միությանը կամ Մաքսային միությանը։ Տեսեք, ես համ եւ մի քանի օր առաջ այդ մասին մի հատուկ հոդված էլ գրեցի, ոչ Եվրասիական միություն, ոչ Եվրոպական միություն։ Ես կարծում եմ, որ Հայաստանը հաշվի առնելով իր աշխարհագրական դիրքը, հարևանները, Սփյուռքի ունեցած Սփյուռքները տարբեր երկրներում եւ այլն, ինքը պետք է հնարավորինս չեզոք լինի։ Եվ սա լավ առիթ է, որպեսզի մենք ասոցիացումից հրաժարվեցինք ինչ-ինչ պատճառներով, լավ առիթ է, որ նաև հրաժարվենք եւ մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանին բացատրենք, որ ինչու մենք չենք կարող անդամակցել այդ միությանը, Եվրասիական միությանը կամ Մաքսային միությանը։ Ես վտանգ տեսնում եմ մեկ ուրիշ տեղից, երբ որ Ադրբեջանը շանտաժի միջոցով կարողանա զիջումներ կորզել Ռուսաստանից։ Այսինքն, ինքը փորձի Ռուսաստանի համար ստեղծել մի իրավիճակ, տա խոստումներ եւ որոշակի կատարի քայլեր, որ եթե մենք ավելի թեքվենք դեպի Ռուսաստան, հաշվի առնենք Կովկասում Ռուսաստանի շահերը, բայց դրա դիմաց սա անվճար չի, դուք մենք պետք է ինչ-որ հարցում օգնել։ Եվ ինչ հարցում կարող է օգնել Ռուսաստանը Ադրբեջան, եթե ոչ Լեռնային Ղարաբաղի կամ այն տարածքների, որոնք այսօր վերահսկվում են Լեռնային Ղարաբաղի պաշտպանական բանակի ուժերի կողմից։ Այ այստեղ եմ ես տեսնում վտանգը։ Եթե մենք արդեն այդ մասին ենք խոսում, ուրեմն բնավ պիտի չզարմանալ եւ չզայրանալ այն բանի համար, որ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին։ Այսպես որ նայում ենք, Ռուսաստանը ինչ պարտավորություն ունի զենք չվաճառել Ադրբեջանին, հա, կամ ինչ պարտավորություն ունի
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նկատմամբ երբևէ հայտարարել է, որ երաշխավորն է անվտանգության Լեռնային Ղարաբաղի, երբևէ հայտարարել է, որ Ղարաբաղի անվտանգությունը պիտի պաշտպանի, իհարկե կարող է ասել է Հայաստանի գործընկերն է, չէ՞, մեր ռազմավարական գործընկերն է, մեր պատկերացումներով էլ կարծես թե Հայաստանը Ղարաբաղ չի, խնդիրը էլ եմ ասում հիմնականում մեր մեջ է, ինչպես ենք մատուցում այս ամեն ինչը, լավ զենքը վաճառում թող վաճարի, մենք նրա դեմ այդ ամենի դեմ ինչ ունենք, գիտեն չեն երկու ծայրահեղություն ունենք, մի կողմից ուզում ենք ասենք որ ոչ մի խնդիր չկա, ասենք քարոզումը էս որ գիտեք ինչ էլ ուզում անի մենք հաստատ կհաղթենք, մյուս կողմից հակառակ լրի պատկերը որ տեսեք ինչ ա լինում մենք բանենք, չէ այդպես չի, լավ պիտի ուղղակի հանրությանն էլ նաև ճիշտ մատուցել էլի, այսօր այո լուրջ միջոցներ կան, ես ուսումնասել եմ որոշ բաներ ինչ Ադրբեջանը ձեռքաբերել եւ տեսնում եմ ասենք կարող են նա միլիոններ ծախսի մի քանի ասենք տեխնիկա բերի Չեբուռաշկաներ որոնց ասենք գործնական շրջանը 6 կիլոմետրից է, որի խնդիրը ասենք այրելն է տվյալ տարածքը բարձր ջերմաստիճան առաջացնելն է, բայց ասենք դրա դեմ դու կարող ես մի հատ նռնական նետորթով ու նրան չեզոքացնել, որտեղ նա անպաշտպան զինամիջոց է, եթե նրան մարտական գործության ժամանակ կողքից աջակցող ուժեր չլինեն այլ տեխնիկա, այսինքն նա շատ խոցելի է, պետք է մենք կանանք մոտենք, հա լավ ձերքաբերի, լավ արի ձերքաբերի, մենք էլ սրան խփելու ձևը գիտենք, հասկանու՞մ եք, այսինքն պետք է այս ամենը ճիշտ մտածել, բայց ոչ ինքնախափեությամբ զբաղվենք, որ այսինքն ընդհանրապես ամենի դեմ կանանք, այդ ամենը պետք է քանակային եւ այլն, պետք է հաշվի առնենք այս գործոնները, որտեղ ձերքաբերել 6 հատ, այդ 6 հատ այդ ամբողջ ճակատի համար ոչինչ չա, բայց եթե ասենք այդ 6 հատը դառնում է 600 հատ, արդեն այդտեղ մտահոգվելու ասենք կարող է խնդիրնի, պետք է բանենք եւ մյուս կողմից էլ փորձենք կանխել նաև այդ տագնապը, որ ժողովրդի մեջ երբեմն որոշակի խոստակցություն չէ, այսպես ծայրահեղության Կիկոսի մասին։ Ելի վերադառնում ենք լուսաբանման, հա, լուսաբանման խնդրին։ Ինքնախապեությամբ չզբաղվենք, ամենակարևորը։ Չէ, ոչ միայն ինքնախապեությամբ չզբաղվել, այլև այդ լուսաբանումը, որ ամփույթ լինել է այս հարցերում, ինչքան վնաս է տալի։ Նայեք, երկու բան ասեմ, զգում եմ, որ հաղորդումն ավարտվում է, Արթուր, ուրեմն տեսեք։ Նախ Ռուսաստանը եպ չի, բայց Ադրբեջանն ու Հայաստանին զենք տվել։ 90-ական թվականներից մենք իրար դեմ կռվել ենք ռուսական զենքով։ Այսինքն սա փաստ է։ 100 տարին հետ են, որպես պատմաբան ասեմ, Շուշի դեպքերը հայ թաթարական բախումները, որ նայում ես, հենց տեսնում ես հայկական կողմեր ուժեղանում, թաթարական այդ հետագա ադրբեջանցի դարձածների ներզինում, հենց տեսնում ես նրանք ընդում բան, այսինքն այս քաղաքականությունը միշտ եղել է։ Ուղղակի մենք դե կարողանանք ճիշտ մի հատ վերլուծենք եւ ես ամեն ինչից հասկանանք ոնց ենք մտել։ Երկրորդ էլ մի բան եմ ասեմ ու վեր։ Գիտեք, երբ որ ասենք ես գնում եմ շրջաններ, ասենք սահմանամերձ գյուղեր, չէ՞, դե այնտեղ Facebook-ը հետս չեմ տանում եւ լավ է 1-2 օր այդ աշխարից կտրված եմ լինում ու հանկարծ վերադառնում եմ Երևան, չէ՞, ինձ թվում է լրիվ տարբեր աշխարներ է։ Այսինքն այնտեղ, հա, իհարկե վտանգավոր է, բայց ամեն դեպքում մարդիկ ապրում են իրանց հոգսերով, կյանք շարունակվում է, ու հանկարծ գալիս ես այստեղ, ես Facebook-ի ես հայրենասերները կամ ես քննադատները, ես ինչ են անում, ես այսինքն գիտեք, շատ երկու տարբեր աշխարներ են։ Եվ սա միշտ կարող է բան ստեղծել, էլի, այսպես թյուրըմբռնում միշտ ստեղծել։ Համաձայն եմ, շատ ճիշտ դիտարկում էր, այլ որ կապված կոնկրետ այս քաղաքականության հետ կապված, պետք չէ, էլի, մենք մեզ ինքնախապեությամբ զբաղվենք, որ մի կողմը տեսեք ինչ են ասում։ Ասում են, որ ռուսները մեր ախպերներն են, ամեն ինչը պետք է իրանց վրա մեր հույսը դնենք։ Ես կարծում եմ, որ ոչ որևէ երկրի վրա չպիտի հույս դնենք։ Բացառում ենք երրորդ ուժը։ Մեր հույսը մենք ենք։ Հա, թույլ ենք, բայց ոչինչ, մենք ենք։ Պետք չի դնել երրորդ երկրի վրա, եւ նաեւ մյուս ծայրահեղությունից վերջտանք այս հակառուսական այս արշավը, որ կա։ Իմ համար անհասկանալի է։ Facebook-ում կասեմ, թե այս խմբերը կան, որ չգիտեմ ինչ են ուզում։ Այսինքն մի խումբը կա, որը մեր ախպերն է համարում ռուսներին, որ մեզ փրկիչ է, մյուս խումբն էլ համարում է, որ սրանք գալու են մեզ կործանեն։ Մի քիչ է սև ու սպիտակից դուրս գանք, ուրիշ գույներ կան, եւ այդ գույներին նայենք, որպեսզի ճիշտ կանխատեսենք։ Եվ ընդհանրապես հակամարտությունը լուսաբանելիս պիտի ավելի բարեխիղճ եւ զգույշ լինել։ Այո, այո, մատուցումը շատ կարեւոր է։ Լավ, շնորհակալ եմ զրույցի համար, այսքանը։ Սա երկրիարսի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի լրագրող Սիվիլիտաս հիմնադրամի փորձագետ Թաթուլ Հակոբյանի եւ Պայես Դազորի սպա Արթուր Եղիազարյանի հետ։ Լավ մնացեք։